Կոնստանտին Ռադուլեսկու անվան այս ստադիոնում, որը տեղավորում է 22,000 երկրպագու Երևանի Ալաշկերտին, այսօր բարդ խաղ է սպասում։ Երևանում մեր թիմը ոչ ոքի խաղաց եւ թղթի վրա այսօր մրցակիցը ֆավորիտ է։ Սակայն Ալաշկերտն ապացուցել է, որ բնավորություն ցույց տվող թիմ է եւ պայքարում է մինչեւ վերջին վայրկյանը։ Նախորդ մրցաշրջանում մեր մրցակիցը երկրի առաջնությունն ավարտել էր 3-րդ տեղով, բայց ընթացիկ մրցաշրջանում գործերն այնքան էլ հաջող չեն։ Այսուհանդերձ Ալաշկերտի եւ Կլուժի ֆուտբոլային պատմությունն ու կենսագրությունը շատ տարբեր են։ Կլուժը Ռումինիայի 8-ակի չեմպիոն է, հնգակի գավաթակիր, 4-ակի սուպեր գավաթակիր։ Ալաշկերտը Հայաստանի չեմպիոն է դարձել միայն մեկ անգամ, 2 անգամ էլ նվաճել է բրոնզ։ Ահռելի են նաեւ թիմերի ենթակառուցվածքային տարբերությունները։ Կլուժն ունի 22,000 հանդիսական տեղավորող ստադիոն, ֆուտբոլիստների տրանսֆերային արժեքը գերազանցում է 18 միլիոնը։ Այսուհանդերձ Ալաշկերտը մրցակցից չի վախենում։ Նախորդին մեր թիմը նախախաղային մարզում է անցկացրել։ Ֆուտբոլիստները կազմ ու պատրաստ էին, մարզիչն էլ գոհ էր տղաների պատրաստվածությունից։ Նշանակ պատրաստ ենք, լավ մարզում անցկացրեցինք, կարևորը մարզման մեջ էլ կար էմոցիա, պատրաստ ենք լավ հանդիպանը։ Շատ լավ վիճակում ենք հոգեբանական առումով, Երևանյան խաղը ցույց տվեց, որ մենք ոչինչով չենք զիջում մեր մրցակցին։ Փորձենք վաղ ապացուցել դա արդեն խաղադաշտում, որ ոչ միայն չենք զիջում, այլ նաև գերազանցում ենք։ Մենք ունենք 1 օր ժամանակ, նույնիսկ ավելին, նոր անցկացրեցինք մարզումը, մենք կհասցնենք վերականգնվել, կարծում եմ։ Ալաշկերտի ֆուտբոլիստները նույնպես մարտական են տրամադրված, խոստանում են ամեն ինչ անել առաջին խաղի սխալները չկրկնելու համար։ Թիմի տրամադրվածությունը շատ լավ է, մարտական, շատ լավ մարզում անցկացրեցինք եւ տրամադրում ենք, որ հաղթենք եւ անցնենք հաջորդ։ Սպասելիքները նույնն են, ուժեղ մրցակիցներ, բայց մենք չենք նայում մրցակիցներին, մենք նայում ենք կենտրոնում մեր խաղին եւ վաղը հաստատ դաշտում ցույց կտանք, որ ուժեղ ենք ավելի։ Այո, թիմը կարողացել է վերականգնվել եւ լիովին պատրաստ է խաղին, վերլուծել ենք անցած խաղը եւ կշտկենք սխալները։ Իրոք ծանր հանդիպումը առաջի, բայց ժամանակ ունենք, հասցրել ենք վերականգնվել, վերլուծել հենց առաջի խաղը, ինչ որ շտկելու բան կար, ամեն ինչ արել ենք ու լիովին պատրաստ ենք պատասխան հանդիպմանը։ Առհասարակ Կլուժը Ռումինիայի երկրորդ ամենակարևոր քաղաքներից է Բուխարեստից հետո, այն համարվում է Տրանսիլվանիայի ոչ պաշտոնական մայրաքաղաքը։ Բնակչությունը մոտ 300,000 է, իսկ ուսանողների մեծ թվի պատճառով քաղաքը շատ երիտասարդ ու աշխույժ մթնոլորտ ունի։ Այստեղ գործում է 10-ից ավելի համալսարան, անցկացվում են միջազգային կինոյի, երաժշտության եւ մշակութային խոշոր փառատոներ։ Արամ Մանուկյան, Էպիկենտրոն, Ռումինիայից։